Ի յիշատակ մեր անմեղ զոհերի եւ ընծայ այն հրեշտակներին, որ Եղեռնի օրերին նրանց հոգիներն էին փրկում։ Ցեղասպանությունը կարմիր գիծ է հայ ժողովրդի համար։ Ով ուրանա անցնի այդ կարմիր գիծը, նա հայ ժողովրդի թշնամին է եւ նա հայ չէ։ Լինի հայալեզու, հայագիր, չգիտեմ, համարվում է թուրք, որոնց թվում է ներկայիս ղեկավարությունը ամբողջ իրենց քվեական կազմով։ Ցեղասպանությունը ուրացողները թուրքն են, Ադրբեջանը, Թուրքիան եւ ներկայիս մեր ղեկավարությունը։ Ուզում եմ նորից հիշեցնել, 1915 թվականի ապրիլի 24-ը հայոց ցեղասպանության օրը հայ ժողովրդի հիշողության մեջ չի ջնջվելու երբեք։ Անկախ իշխանությունից բոլորը պիտի հիշեն հիշատակի օր, որ պիտի հիշվի դարեդար։ Սա էս մտել է մեր սերունդների մեջ, մեր սրտերի մեջ, մեր գենետիկ հիշողության մեջ, որը երբեք չի ջնջվի։ Ժամանակն անուժ է, մատաղացու քարները սպանված է, բայց սուրբերուն աչքերը միշտ պատկերը կհուշեն, թե մեզի դեռ հարոր է Արարիչը կը։